Օրվա թոփ թեման կրկին ապահովում են ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը։ Կենտրոնում դարձյալ ազգային ժողովի պատգամավոր Մանվել Գրիգորյանն է հատուկ քնչական ծառայության եւ ազգային անվտանգության ծառայության տեղեկությունների հիման վրա իրավական օգնություն ցույց տալու մասին միջնորդություն է ուղարկվել Արցախի Հանրապետության իրավապահ մարմիններին։ Արդյունքում խուզարկվել է Արցախում գտնվող Մանվել Գրիգորյանի առանձնատունը։ Խուզարկությամբ հայտնաբերվել են զինվորի բաժին մակագրությամբ մեծ քանակությամբ մսի պահածոներ, ծխախոտ, զինվորական ներքնահագուստ և արտահագուստ, հիգենայ պարագաներ, վիրակապեր, բենզինի, ինքնաձիգի մեծ քանակությամբ ամփուշներ 7.62 և 5.45 հարյուրթական մմ տրամաչափերի։ Քրեական գործով ապօրինի զենք զինամթերք պահելու կասկածանքով ձերբակալվել է նաև Մանվել Գրիգորյանի բարեկամը։ Իրավապահ մարմինները Արցախից հասան Երևան, ոստիկանությունն էլ խուզարկություն կատարեց երկրապահ կամավորական միության Ավան բաժանմունքում և Մանվել Գրիգորյանի աներորդու տանը, որտեղ կրկին հայտնաբերեց ապօրինի զենք զինամթերք։ Ավան առնջի թիվ 7 նախկին մանկապարտեզի տարածքում գործող ԵԿՄ Ավան տարածքային բաժանմունքում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են տարբեր տրամաչափի 7 փամփուշտ, ինքնաձիգի օպտիկական սարք, զինվորական կիսաթև 65 շապիկ, զինվորական 5 սվիտեր և թամար մենթոլ գրառմամբ 500 տուփ ծխախոտ։ Իսկ Պետրոս այն պատկանող Ավան 13-րդ փողոցում գտնվող տան խուզարկությամբ հայտնաբերվել է զինամթերք։ Բացահայտումները այսքանով չեն սահմանափակվում, իրավապահների գործողությունների շրջանակում ձերբակալվել է Մանվել Գրիգորյանի կնոջ հարազատներից մեկը, Արմեն Հակոբյանը, ով ըստ տեղեկությունների կրկին կասկածվում է ապօրինի զենք ու զինամթերք պահելու մեջ։ Մանվել Գրիգորյանի շուրջ սկանդալին անդրադարձել է Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար, օրերս կալանքից ազատված Սամվել Բաբայանը, աշխատավարձով ապրող գեներալը տղյակներ ունենալ չի կարող, ասել է նա։ Որ լավ ստուգեր, բոլորը մոտեր նույնն է լինելու, ես իրանց վաղուց գիտեմ, իչեր որ ես ձեզ 16 թվականի մայիսին արտահայտում եմ, ասում էի կոլխոզի նախագեկը գեներալսկի հագուստներով, այդ ձեզ է մաղ չեր հետաքրքրում դա, հա, հիմի որ պահակա զարմացել եք, ես ինչ կատարվեց, ես ինչա, ոչ մա չի կատարվ, միշտ էլ տենց է եղել, 25 տարիա տենց էլ գնում է։ Սամվել Բաբայանը պնդում է Մանվել Գրիգորյանի արարքի մասին տեղյակ են եղել բոլորը, նույնիսկ հանրապետական խմբակցության պատգամավորները։ Չի կարա, չէ՞ աշխատավարձով գեներալ լինես, մարշալ լինես, ասենք ռեստորաններ ունենաս, դրյակներ ունենաս եւ այլն, հարցացակում որտեղից։ Հա, օդից իր համար ուղարկում են պագոնների վրա։ Չէ, նման հարցեր եք տալիս, անուն ում ուզում ես, իշխան գեներալ գիտես, ցուցակարա քնչական խումբը ուղարկի, ես այդ գեներալներին, որ դու գեներալ եք համարում, ես կողոզի նախագահին, դրանց 98% համարում, իմ մոտ բոլորը ծառայել են, իմ ենթակայության տակ, մեկ եկել ասել 10 մեքենա դուխ դուր ռազրշենի պետ տանեմ, տարել դրել ծախել, մտավ զովազների համար ատանում, մեկը չգիտեմ ավտոմատը տրաֆերի դրել է տիակի տակը, բռնել եմ, եվ այլ, ես այդ տալանչիների վաղոս գիտեմ։ Մանվել Գրիգորյանը կալանքի տակ կմնա 2 ամիս։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը 3 գիշեր որոշում է կայացրել բավարարել գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի միջնորդությունը Գրիգորյանի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ։ Ավելի ուշ ոստիկանության աշխատակիցները հատուկ գործողություններ են իրականացրել նաև երկրապահ կամավորական միությունների կենտրոնական գրասենյակում։ Գրիգոր Գևորգյան, Էպիկենտրոն։